Yeterum CBC FM-in orijinal toarqomna xosapomota Nigar Jamaliyev Sabina Bayramı. Aprili resonyalar biçeyin Xaqa İlham Aliyevun tonelə Pakistan İslamakan Hanarabiyyət Şamahmed Akan İnstitutu Tonoriyen Cunagat Nahangi Varçapet sahib zadı Sultan Ahmed Aliyin. Handipmanın qıçvelə Bakvum Kayanalik Miç Mışakuytayın Yerxosyan Hamaşxarayın Formika Aravürüçyona. Yevna Şvel Vuras Miçocarum Oknu Mekaper Hastatıl Tarbir Mışakuytnar Yenerkaya Çişinari Miçe. Zrusin Tas Komandra Darsa Katarvel Adar Biçena Pakistaniyan Harabiyyürüçünlerin Nışvelə Vormer Yerkırdari Miçe Vajo Otyam Zarganumyan Barikamakayev Bayrakan kapere bolur bolur norum. Öngötsvele tarbir harçarım Azerbaycan'ı ve Pakistan'ı mıştakan acakutyan karevorucuna. Handipman Nışvele vormet araşın ortaya dar Aliyevi aytsa Pakistan himkedrel mer yerkranari meçe farabi örtsünleri ev öngötsvele vor. Bu xaytsa ölçünleri ev barsar makardaki handipmanlarını pastumen yerkom harabi örtsünleri amrapınmanı. Azərbaycanı Hanrabedüçən Araçın Poxnaxaqa Mehriban Aliyevan şnorhavorele Avropayı çempioni Ditxosun Vacat Azərbaycanı Araçın gin şahmatist Ulviya Fataliyevayin. Aytmasin Nagisvele Instagrami ir baştonagan ecum. Sireli Ulviya, sırdan şnorhavorumem tez baycar haqtanagi qabaqçutyamb. Şad şnorhaqalem tzer aşxatanki yevqamki hamar. Ես հպարտանում ձեզնով, Ադրբեջանը արժանի է հաղթանակների, ասված է շնորհավորական ուղերձի մեջ։ Եվրոխորհրդարանի դիրքորոշումը, որը պարունակում է կողմնակալություն և երկայնքի ստանդարտներ, Ադրբեջանի նկատմամբ անարդարի և անտրամաբանական։ Այս մասին ասել է Եվրոխորհրդարանի տրանսպորտի և զբոսաշրջության կոմիտեի անդամ Թոմաս Պետր Պորեբան, Ադրբեջանի Միլի Մեջլիսի միջազգային հարաբերությունների և միջխորհրդարանական կապերի հանձնաժողովի նախագահ Սամիդ Սեյդովի հետ հանդիպմանը։ Նա նշել է, որ իհայտ եկած խնդիրները չպետք է լուծվեն ճնշումների միջոցով, այլ միայն համագործակցության և հավասար երկխոսության միջոցով։ Եվրոխորհրդարանի պատգամավորը նշել է, որ Ադրբեջանը Եվրամիության վստահելի գործընկերն է և ընդգծել այդ համագործակցության շարունակման կարևորությունը։ Մայիսի 15-ին Փարիզում տեղի ունենա միջազգային էներգետիկ գործակալության COP29-ի առաջին բարձր մակարդակի երկխոսությունը։ Գործակալության ղեկավար Ֆաթիհ Բիրոլո X-սոցիալական ցանցում հայտնել է COP29-ի նախագահ Ադրբեջանի բնապահպանության և բնական պաշարների նախարար Մուխտար Բաբայևի հետ հանդիպման մասին։ Հիանալի քննարկում տեղի ունեցավ COP29-ի նախագահ Մուխտար Բաբայևի հետ այս տարի Բաքվում հաջող արդյունք ապահովելու և միջազգային էներգետիկ գործակալության կողմից ազգային մակարդակով նոր ներդրումներով երկրների Նաճակսելու վերաբերյալ գրել է Բիրոլը։ Մենք անհամբեր սպասում ենք մայիսի 15-ին Փարիզում կայանալիք վերառաջին միջազգային էներգետիկ գործակալության բարձր մակարդակի երկխոսությանը COP29-ին հավելելնա։ Էկոլոգիայի և բնական բաշխարների նախարար և COP29-ի նախագահ Մուխտար Բաբայևը հանդիպել է Ճապոնիայի շրջակա միջավայրի պահպանության նախարար Սինտարո Իտոյի հետ։ Այս մասին ասվում է COP29-ի X-էջում զետեղված հրապարակման մեջ։ Կողմերը քննարկել են Տոկիոյի կլիմայի փոփոխության դեմ պայքարի ֆինանսական հարցերը։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարությամբ նախկին հարկադիր վերաբնակների հերթական խումբը մեկնել է Լաչին քաղաք և Զաբող գյուղ։ Այս փուլում ևս 21 ընտանիք 65 հոգի տեղափոխվում է Լաչին քաղաք, իսկ 2 ընտանիք 4 հոգի Զաբող գյուղ։ Այսպիսով այսօրվա դրությամբ ընդհանուր առմամբ Լաչին քաղաք է տեղափոխվել 493, իսկ Լաչինի շրջանի Զաբող գյուղ 217 ընտանիք։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Երակայան հարաֆարաֆերյան քամուն կփոխարինի հյուսիսարևմտյան չափավոր քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14-17, ցերեկը 25-30 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն ցերեկային ժամերին լեռնային առանձին հատվածներում հնարավոր է կարճատև տեղումներ։ Քամին չափավոր արաֆելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 12-17, ցերեկը 27-32, լեռներում գիշերը 10-15, ցերեկը 15-20 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 19-25, Աղդամում, Ֆիզուլիում 28-29, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 23-25, Լաչինում և Քելբեջարում 15-16 աստիճան տաքություն։
102.7 FM